Շնորհակալ ենք բոլոր այն ունկնդիրներին, ովքեր հատկապես ֆինանսական աջակցություն են ցույց տալիս Փակ TV կայացման գործընթացի հաջող ավարտի համար։ Բարև ձեզ, բարեկամներ, Փակ TV-ն նորից եթերում է եւ ես ողջունում եմ մեր բոլոր ունկնդիրներին։ Ամեն անգամ իհարկե դուք նկատել եք, որ մենք փորձում ենք ձեզ ներկայացնել բավականին հետաքրքիր ինքնատիպ անձանց։ Եւ այսօր մեր տաղավարում մենք հյուրընկալել ենք նմանատիպ մի անձնավորության, որի հետ կապված բազում այսպես պրոբլեմային խնդիրներ են եղել Հայաստանի Հանրապետությունում եւ դրանք ցավոք շարունակվում են։ Խոսքս ինժեներ մեխանիկ գյուտարար Ժորա Մալոյանի մասին է։ Պարոն Մալոյան, բարև ձեզ։ Ես տեսնում եմ, որ դուք թղթերի մեջ այսպես թղթապանակով եկել եք տաղավար, ձեր նամակներն եք հետաքրքրում, ասացի, որ դուք այն եզակի մարդկանցից մեկն եք, ով իր էությամբ շատ հետաքրքիր ճանապարհ անցնելուց բացի, նաև մեծ դժվարությունների է հանդիպել։ Ես խնդրում եմ ձեզ պատասխանել։ Դուք ինժեներ մեխանիկ գյուտարար եք։ Ինչ է դա իրենից ներկայացնում։ Ինչ է ներկայացնում, բոլոր գիտությունների հիմքը մեխանիկան է։ Բոլոր ինչ գիտություններ կա մեկը, եթե դու լավ մեխանիկա իմանաք, լավ մեխանիկա իմանաք, դուք ձգտեք ինչ-որ մեկ գիտության, անհնարին է, որ դու չհասնեք։ Ես ստեղծել եմ 2014 թիվ, բայց 1997 թվից ես չարչարվել եմ, որ կարողանամ, ես չէ բառը մանկությունից իմ մեջ դուրս եկած է, որ կարողանամ այս էներգիայի աղբյուրը գտնեմ, որ ջրի էներգիա ստանամ։ 97 թվից չարչարել, 2014 թվին ես ստացա հիդրոդինամիկ փակ ցիկլով մաքուր էներգիա, որը իր արտադրած էներգիան ինքնարժեք չունի, զրո է։ Այս բոլոր գյուտը ես ամեն ինչը, քանի որ Վլադիմիր Մովսյանը իմ շատիկ մոտ հարազատն էր, ինքը նախագահի աշխատակազմում էր, աշխատում էր, Սևանի հարցերը դրված էր Վլադիմիր Մովսյանի վրա։ Ես մոտիկացա, ասի, ես ստացել եմ մի գիտություն, որ կարողանում ենք նենց անենք, Սևանի ջուր դուրս չկա, բայց Գյումուշգեսը, Սևանի կասկադը, Քանաքեռ գեսը ջրի հոսանք տա։ Բացատրեցի, մեր հին կոմունիստական մարդիկ խելք ունեին, դպրոց էին անցել, ճանապարհ էին անցել, եւ այլ եւ այլ, որ բացատրեց մարդը բան լավ, ասեց բոլորը պատրաստի, պատրաստի, ես կներկայացնեմ նախագահին։ Ես պատրաստեցի, բայց նախագահին չկարողացավ ասել։ Այո, խոսքը երևի ես կարդամ, հա, հիդրոդինամիկ փակ ցիկլով մաքուր էլեկտրոէներգիա ստանալու մասին է։ Այո, մասին է։ Ինչ է դա իրենից ներկայացնում։ Հիդրոդինամիկ փակ ցիկլով մաքուր էներգիա ստանալու մասին է, սա մի գիտություն է, գիտություն է, որ գեսերը, օրինակ, վերցենք Քանաքեռ գես կամ Գյումուշ գես եւ այլ, այդ գեսերը ես բերել եմ ցամաքում, անապատում, Հյուսիսային Սառուցյալ օվկիանոսում, որտեղ մեզ պետք է, որտեղ մեզ պետք է, ինչքան հոսանք ուզենք կարանք ստանանք։ Ամեն 5 մետր լայնքով, 500 մետր երկարությամբ, 290 մետր բարդությամբ ստանում ենք 55,000 կիլովատ ժամ էներգիա։ Ես ամեն ինչ անելով, ես փորձեցի, որ Հայաստանում արտոնագրեմ, չկարողացա մի տարի։ 2014 թիվ չկարողացա։ Բոլոր գաղտնիքն են ուզում իմանան։ Իսկ ես արտոնագրային ընկերության, արտոնագրային բոլոր օրենքները ես տիրապետում եմ։ Մարդ մի բան է մտածել, անկարելի բան, նկարագրությունը գրում է, տանում հանձնում է, հանձնում է, գրանցում է, ընդամենը Հայաստանում 5000 դրամ է, իսկ նահանգներում 200 դոլար է։ Գրանցում է ընդամենը։ Մի տարվա ընթացքում դու պիտի բերես, պաշտպանես, հիմնավորես քո գաղափարները, քո ես չկարողացա։ Մի տարի չարչարվել, գեներալներ խառնեց Էսյանին, в общем, չարեցին, ես ստիպված, վերցրեցի իմ արտոնագրերի ռեֆերանտը, նկարագրությունները սարքեցի, ուղարկեցի Ամերիկա, USPTO։ Տեսան, որ մաքուր էներգիայի մասին է խոսքը, ինձ գրանցեցին, գրանցման համար տվեցին։ Ինձ մոտ է։ Ստեղ բազմիցս փաստաթղթեր է, ես ինչ որ խոսամ, պետքա փաստաթղթով խոսամ։ Այո, ես տեսա, հաղորդումից առաջ տեսա։ Իրեղեն ապացույցներով։ Ես ոչ իմ լեզվին եմ հավատում, ոչ էլ ոչ մեկին ես չեմ հավատում։ Կա իրեղեն ապացույց, ոնց ազգային անվտանգության հարցում։ Մի հոգի գործակալ գնում է, որ ես մարդը սենց է, երկու հատ էլ գործակալ դնում է, քո հետևում են քեզ, իրա ներկայությամբ չասեցի, չի լինում։ Ես այդ ամեն ինչը ապացուցելով չհասա իմ նպատակին, այդ գրանցման համարը վերցրել եմ, մտել եմ, հրավերք եմ ստացել, մտել եմ դեսպանատուն։ 2016 թվին ա եղել դա։ Ու ստիպել եմ, որ գլխավոր հիպատոսը ինձանից բաներցի, ինտերվյու վերցնի։ Ինքը տեղյակ պահեց, որ դու պետք է 4 ժամ սպասես, որ ես բոլորը դատարկվեն, որ առանձին սենյակում մենք ունենանք։ Այո, ես սպասեցի։ Բոլոր փաստաթղթերը ներկայացրեցի, ամեն ինչը ներկայացրեցի։ Բա ասեց, ինչու համար ես դու քու այս արտոնագրերը Ամերիկայում գրանցում։ Ասի, ուզում եք ճիշտ իմանաք, բա հա։ Ասի, որովհետև ես արտոնագրերը, եթե ես Հայաստանում գրանցեմ, արտոնագրերը ստանամ, ստեղ գիտնականների, գյուտարարի նման բաների համար վերացնում են։ Լսում ես, աշխարհերեքից վերացնում են։ Բա ով անում, ասի, ով է այսօր իմ ազգին փրթում, այսքան 1700 թվից սպանում, ռուսական ցարը։ Այսօր հայ ազգը չգիտի ռուսական ցարն ով է, թե մտավորականը որն է։ Չեն կարող տարբերեն։ Ռուսական ցարը ազգային անվտանգությունն է, որ մինչև այսօր ինձ հետապնդում են, ուզում են վերացնեն, բայց չեն կարողանում։ Ես գնացել եմ նահանգներ 16 թվականին։ Այո։ Անպայման այնտեղ փաստաբաններ էր պետք։ Ես այդ վճարումները չունեի։ Հետո հեռուստատեսությամբ տեսնում եմ Կարեն Կարապետյանի օրոք արդեն էսա։ Կարեն Կարապետյանի։ Տեսնում եմ, որ հայտարարում է, որ գետերը, մյուսները, ամբերը չքանդեք, մեզի հոսանք է պետք, հոսանք տվեք։ Բայց իմ գործերը այնտեղ ներս տված չի։ Ես վեր եմ կենում, մտնում եմ Գլենդելում, հիպատոսարան։ Փոխ հիպատոսի հետ զրույց եմ ունենում։ Ասում ես երկու բանով ես եկել եմ այս երկիր։ Յոգում ես, այսօր նոր վարչապետ է։ Հայտարարում է ամբողջ աշխարհին, մեզ ինչ գետ, մետ, ինչ ուզում եք արեք, մեզի հոսանք տվեք։ Հիպատոսին ասում եմ, ես ինչ անեմ, ասա։ Ասում եմ, մի հատ ինձ նամակ գրի մեր անունով, մենք կտանք կառավարությանը, դու ձեզ կանչեն։ Այս նամակը այնտեղի գրած է։ Այս հետևինը փոխ հիպատոսի գրավոր ստորագրությունն է։ Չէ՞։ Ինձ կանչում են, գալիս եմ ստեղ, կանչում եմ նույն պատմությունը։ Տեսնում եմ ամբողջ գյուղացուն հասնող ջուրը ջրամբարների ջուրը գյուղացուն հասնողը կտրել են, հոսանք են ստանում։ Կարճ որ երկար չպատմեմ, պարոն Ղուշյան, ստեղծել են մի հատ փակ բաժնետերական ընկերություն Գեսերի, որը Բաղրամյան փողոցից դեպի Սարյան են աջի վրա, գնում ասում եմ, լսեք, խի է գյուղացու ջուրը այդ ջրամբարների կտրում եւ այլը հոսանք ստանում։ Եկեք կազմակերպի, ինչքան եք արե, այդ բոլորին հավաքի, ես մի հատ գես սարքեմ, փող չեմ ուզում, գես սարքեմ։ Այդ գեսով թող բոլորը սնվեն, էդ էլ տվեք գյուղացուն, թող գյուղացին իր բանը, ջուր անի, իր տնտեսությունը զարգացնի, Այգիները։ տնտեսություն փախնի։ Հասկանում ես, ոչ մեկը չհամաձայնվեց։ Հետո ես շատ գիտեմ այս մարդիկ ինչ ծրագրեր ունեն, որ պետք է գյուղացուն վերացնեն, բանջարեղենը չեմ անում ես։ Ես իսա ասեց, գալիս եմ ստեղ, մի հատ պրոբկի առաջ եմ կանգնում, նորից գնում եմ այնտեղ, 17 թվին իմ գործերը վերցում են, հատուկ հրեական փաստաբաններ են, պատենտի փաստաբաններ, դաունթաունում, վերցնում են ձրի, ինձանից ձրի պետությունն է փողը տալիս։ Մոտ կես միլիոնի չափով փողությունը։ Ես ապացուցում եմ, որ ես ստացել եմ տորբոմոբիլ։ Ես խոսում եմ իմ փաստաբանի հետ, այս բոլոր անգլերեն թարգմանվածը տալիս եմ, տանում են, արդեն իրանք ձեզ պես նայում են թղթերը եւ այլ եւ այլը, չէ՞։ Սրանց բացատրում եմ, ասում եմ, ընկեր, ես հիմի այն ինչ որ կասեմ, դու վերցրեք, որովհետեւ ես բերել եմ, որ այս ամեն ինչը Ամերիկայի պետություն, տնտեսությունը զարգացնեմ, ասում եմ, որ ձեր ատոմակայանը պետք է վերացնեմ, ձեր ջերմոէլեկտրակայանը պետք է ջրի հոսակ տամ ձեզ։ Ու ապացուցեցի, ինձ վերցեցին այս բաները, որ ես պետք է արագացրած ռեժիմի համար այնտեղ պետք է վճարում կատարես։ Եթե պատենտը ստանում ես 3 տարի դեռ։ Ինձ կազմակերպեցին ամեն ինչը, մեկ տարվա մեջ 2018 թվականին ինձ տվեցին առաջին արտոնագիրը։ Շատ հարուստ թղթապանակով եք այսօր մեզ մոտ եկել։ Ես ունեմ երկու հատ, երեք հատ այս չափի ծրագրեր, ամբողջ Հայաստանին փրկելու ծրագրերն է, որը մարդիկ չեն հասկանում։ Լսում եք, բացի կենտրոնական բանկերի փողերից, նրանք ոչ մի բան չեն հասկանում։ Չեն հասկանում, որ կարելի է մի հատ արտադրություն դնել, հումքը ջրի լինի, էներգիան ջրի է, այդ մի արտադրությունը, այն որ պետք է կոռուպցիա անեն, փող վերցեն, ես իմ ջիպեր, միպեր, զրթզիբիլ, թող սա սրանից օգտվեն, այն մյուսը թողեն, թող տնտեսությունը զարգանա։ Այսօր մենք դառել ենք չոլ։ Այս այդ արտոնագրերն են, երրորդն էլ չեն վերցել, սա երրորդ կա։ Լսում եք։ Միացյալ Նահանգներում ստացած։ Չեմ բան արել, դա այն գաղտնիքները չեմ մտցրել սրանց մեջ։ Այսօր ընկել են բոլորը գիտության գաղտնիքներ են ուզում, պարոն Ղուշյան։ Հասկանալ է 5 տարի է մի օր չի, այն նորից իմ վրա գործ են հարուցում։ Բայց սուտ բան է։ Տեսեք, հասկանալի է, ես ամեն ինչ արել եմ, ես պահին 8 հատ հռչակավոր գյուտեր է, որից երկուսը դարի հայտնագործություն է։ Եթե մի բան, պարոն Ղուշյան, եթե մի գործարան, մի պրոդուկտ արտադրում ես, ինքնարժեքը հավասար է 0.0-ների, դա կոչվում է տորբոմոբիլ։ Հասկանալի է։ Ինքնարժեք չունի։ Բոլոր լուբոյ քու պարտնյորին, գյուղատնտեսության մեջ օգտագործես, ինչ անես, ջերմոցային տնտեսության մեջ, քու էներգիատ որ ջրի է, դու ինքնարժեք ես գցում։ Այն դիմացի շուկայի հերն անիծում ես, մինչև վերջի թողի գնա իր ապրանքները։ Ես ամեն ինչ անելով, միայն Ռոնալդ Թրամփը, մեկ էլ Ադամ Շիֆն է ինձ հասկացել։ Անում է ես Ադամ մի անգամ կիսա հանդիպում եմ ունեցել նախագահի հետ 18 թվին։ Բայց Ադամ Շիֆի գրասենյակը, քանի որ բրբանգում էր, իր օգնականն եկավ 4 ժամ ինձ 16 թվին ընդունեց, լսեց, հետո այնտեղ ապրիլի 24-ին միշտ Ադամ Շիֆը գալիս էր, այդ ցույցերին մասնակցում էր եւ այլ։ Ես հանդիպում ունեցել։ Այս մարդիկ իմ մեջքին կանգնած, լսում եք, ինձ օգնելով, ինձ փող տալով, հասկանում ես, 18 թվին ես ընտանիքի դժբախտություն պատահեց, Սպիտակ տանը զգուշացրել եմ, թղթերը մոտս կա։ Երկու կոնգրեսական միջնորդել են, ես եկել եմ Հայաստան, որ հողարկումը կատարեմ, թողեմ գնամ, հենց մտել եմ, ինձ գցել եմ փոսը։ Այդ օրվանից չեք կարողացել վերադառնալ։ Ոչ թե ես, ամբողջ իմ ընտանիքի 7 անդամներով մենք չեն թողում աշխատենք։ Լսում եք, հետապնդման մեջ ենք։ Ոչ տուն ունենք, ոչ գրանցում ունենք, ոչ մի բան չունենք։ Չեն թողում մի հատ գրիչ սարքենք, որ պահենք։ Բայց դուք այն մարդն եք, որ առաջարկել եք այնպիսի ծրագիր, որ Հայաստանին տարեկան կարող է 50 միլիարդից ավելի օգուտ բերել։ 50 միլիարդ դոլարով, դոլարի։ Այո։ Բա լավ, այս իշխանությունները ինչ են մտածում։ Իրանց հետ էս էլ նամակները, խնդրեմ։ Ինչ են մտածում։ Ստորագրությունով։ Իրանք մտածում են, որ ես մաֆիայի մեջ չկամ։ Լսում եք, այն ժամանակ ՀШ-ներ, հետո ՊШ-ներ, իմ էլ եկել է սա ԿՊ-ն։ ԿՊ-ն էլ հայտարարում եմ ձեզ, ես հա հայտարարելու եմ, ԿՊ անունի տակ թաղված է Ջորջ Սորոս, մահմեդություն եւ մասոնություն։ Այս սրա տակը թաղված է սա։ Մենք այսօր հայ քրիստոնյա պետություն չունենք, մահմեդական պետություն է մեր մոտ։ Եթե մի խելոք մարդ կլինի, պատմաբան կլինի, լրագրող կլինի, ժուրնալիստներ կլինեն, ինչ ասեմ, սահմանադրական գետեր կլինեն, թող գան նստեն իմ դիմաց, ապացուցեն, որ մենք մուհամեդական պետություն ենք մենք։ Մահմեդական։ Այո, մահմեդական պետություն ենք մենք։ Ես գինը, դա արտոնագրված ես գինը գիտեք ով է։ Չէ, ով է։ Ամբողջ Եվրոմիության բանկերի կառավարիչն է, ինվենտորն է, ֆրանսիացի կինն է։ Ինձ նամակ է գրում 3 տարի առաջ, իմ LinkedIn-ի էջում ինքը կա, որ դու մի ձևի արի Եվրոպա։ Ամբողջ հեսա, խնդրեմ, ամբողջ աշխարհի բանկերը ինձ փող են տալ, հա։ Ամեն տարի նամակներս էս գալիս է բանկերի։ Բա այդ փողը բերում եմ։ Մի հատ փորձեք, խնդրում եմ, դեմ առ դեմ հաղորդում ա եղել։ Ժորա առավոտ թերթում դեմ առ դեմ հաղորդում, ես ընդամենն ասում եմ, պարոն Փաշինյան, փողն էլ եմ բերել, գիտությունն էլ եմ բերել, մի հատ հնարավորություն տուր։ Ես ինչ անեմ։ 19 թվի դեկտեմբեր ու ապրիլ դեռ կառավարությունը ստեղծված չէր, այս այդ պակետով աշտարակում տվել եմ Փաշինյանի ձեռքը։ Էլ հիմի ես փոխանակ ինձ օգնի, ամբողջ իմ ընտանիքին սովի սարսափի մեջ է։ Լսում եք, մենք տուն Ընտանիքին էլ չեն թողում Եվրոպա գնաք, նույնիսկ։ Տեսեք ինչ է ստեղ, ոչ թե չեն թողում։ Գիշեր ցերեկ 24 ժամյա հետապնդում է։ Սպուտնիկի քնած ես, խռցնում ես, էլի են անում։ Ես վեր եմ կենում, ինչ եմ անում։ Ուզում եք անձնագիրը ցույց տամ, թե կհավատաք։ Չէ, հավատում եմ։ Վերցում եմ այն արաբը, որ եկավ Հաղարծինի եկեղեցին սարքեց։ Այո։ Գիշեք, չէ՞։ Այո, այո։ Սրան հետ ես նկար ունեմ Հայաստանում։ Սրան նամակ եմ ուղարկում, որ ես գալիս եմ արաբական աշխարհ, էներգիա եմ բերում, որ ամբողջ արաբական աշխարհի էներգետիկայի ինվենտորը դու պետք է լինես հիմքը։ Ես ամեն ինչը դաբրո ելնում եմ մի կերպ պարտքերով, մարտքերով, այնքան որ հասնեմ Աբու Դաբիի օդակայան, չէ՞, գնում հասնում եմ այնտեղ, չեն թողնում դուրս գամ։ Ինչն է պատճառը, ոչ դու գիտես, ոչ էլ ես գիտեմ։ Այնտեղ պարզաբանում են, որ մեր հետ գործ չունեք, շատ հաճելի էր եւ այլ եւ այլ, մենք չենք ուզում պատմության մեջ ընկնել։ Ազգային անվտանգությունները ղռալով ներ գրել են հոյ բույ։ В общем, իրանք նորից տոմս են, իրանք են տոմս առնում, ես գալիս եմ Հայաստան։ Դուք Փակ TV-ում եք եւ կասեմ ձեզ, կարող եք ձեր մտքերը ազատ արտահայտել։ Ես ազատ, ես գալու, ես ոնց, ես ունեմ մի հատ երկնային տեր, Սուրբ Սրբոց երկրային տեր Արամազդ։ Ես ունեմ Սուրբ Սրբոց երկրային տիրույթներ՝ Անահիտա, Այսեմիկե, Աթինաս Պալաս, Ափրոդիտե ու Քրիստոս ունեմ։ Մի փոքր թեմայից շրջվեմ, ուրեմն ես ունեմ ուռուցք, ես կարողանում եմ քաղցկեղ բուժեմ։ Հասկանալի է, համաշխարհային բժշկության մեջ չկա մի բան, որ մարդու ներսը դու ախտը հանես, դեզինֆեկցիաներ, շլակներից, մանրեներից հանես։ Ուղիղ իմ երեխես 2000 թվականներին մահացավ, 14-15 տարի ես չարչարել եմ, որ այդ գաղտնիքները ունեմ։ Ինձ օգնել են երկնային տերերը, ես ստացել եմ այդ ամեն ինչը։ Երկու հատ հինգերորդ կարգի քաղցկեղ բուժել եմ, վախեցել եմ ես ընկեր ցարի KGB-ից եւ այլ եւ այլն։ Ինչ չեն կարող վնաս տալ։ Իմ մեջքին կանգնած է Ռոնալդ Թրամփը, Ամերիկայի պետությունը, Ամերիկայի գործակալներ են կանգնած։ Այս մանդատը եթե մեկը կբերի ցույց կտա, էշի պես կզռամ։ Եթե մի մարդ գա, կանգնի, ասի ես այս միլիարդ դոլարները մտցնում եմ Հայաստան, էշի պես, բան ուժել ես 35,000 հայեր, որ այսօր մահմեդական են ընդունել, 35,000։ Լսում եք, այն ՀШ-ի ժամանակից, Լևոնի Վաղտվանից մինչև մի ամբողջ ազգային այդ ժողովի ինչքան կան, լսում եք, այն գրասենյակային աշխատողներից կարող է հանես դուրս, ինչքան դեպուտատներ կա իրա զորքով եւ այլ եւ այլ, բոլորը մահմեդական են։ Ես ասեմ, որ մամուլում շատ մեծ թվով հոդվածներ եղան ձեզ հետ կապված, մասնավորապես այն ժամանակվա ազգային ժողովի մարդու իրավունքների պաշտպան Թագուհի Թովմասյանը անգամ գրեց, որ դժվարություններ պետական մարմինների հետ վերնագրով այս հոդվածում նշեց, որ թե ինչ դժվարությունների, տառապանքների միջով եք դուք անցնում։ Ինչ որ բանով կարողացավ այս հոդվածը ձեզ օգտակար Ոչ մի բան էլ ես չկարողացա, ասեմ ինչու է բանը։ Ինձ պատկերացրեք, ինձ ես մտնում եմ 2023 թվականին, ժամկետս լրացել է, մտնում եմ ամերիկյան դեսպանատուն հարցազրույցի։ Հիմա տեսեք, ստեղ ինչ է կատարվում։ Ասենք ինձ հետապնդում են, հետապնդում են։ Ես գիտեմ, այսքան փաստաթուղթը գրած է KGB-ի մինիստրին, դատախազությանը, ազգային ժողով, բոլոր տեղը կառավարություն, տեսեք իրանց ստորագրությունները, օֆիցիալի փաստաթուղթ է սա։ Հասկանալի է, հասկանալի է, ծանոթացել եմ, տեսել եմ, այո։ Ստորագրություններով ամեն ինչ արած է, չէ՞։ Հա։ Կարան դրսում հետևեն կամերաներով եւ այլն, բայց որ մտար դեսպանատան ներս, քո հեռախոս, մեռախոս ամեն ինչը վերցնում են։ Որ գնացիր առաջ, չեն կարա ոչ մի ձևի իմանան դու ինչ ես խոսում, ինչ ես ասում։ Հիմա տեսեք ստեղ ինչ է։ Ես ձեզ ցույց տվի Ադամ Շիֆի գրավոր միջնորդությունը, որ ես այդ պետությանը պետք է, չէ՞, հա։ Այո, այո։ Հիմա պատկերացրեք, ես նստած եմ, ինձ կանչում է պատուհանի մոտ, առաջ հետը գլխավոր հիպատոսն է։ Առաջ հերթին այդ պատուհանի մոտ պետք է չկանչի, որովհետև ես ներկայացրել եմ մինչև հարցազրույցին կանչել իրան փաստաթղթեր, որ դու այն սենյակում պետք է ինձ անես։ Առանձին մեծ սենյակ է, որ ես այս ձևի փաստաթուղթ ունեմ, որ ես ապացուցեմ։ Նրանց ոչ թե ես տուրիստ եմ գնում, այլ ես արտոնագրերը պետքա տանեմ, հանձնեմ։ Տեսեք, ես էլ նոտարական բանով, նոտարով հաստատված փաստաթուղթ է, Այո, այո, որ պետքա հանձնեմ հասցեատիրոջը, հասցեատերն ով է, General Electric-ն է, այո, NASA-ն է, Elon Musk-ն է։ Հասկանալի է։ General Electric-ը էս հիդրոնինն է, իսկ Musk-ը ավիոտուրբինները, ես որ ստեղծել եմ, որ ջրով աշխատի, դա NASA-ի գործ է։ Ես ԱԹՍ-ներ եմ ստացել ռեակտիվնի շարժիչով ու գետնի ԱԹՍ-ներ։ Գալիս է պատուհանի մոտ, ես մոտիկանում եմ, ինքը հայերեն չգիտե, ես էլ անգլերեն չգիտեմ։ Մինչև կանչում է թարգմանիչի կնոջը, մեկ էլ թլփ կոմպյուտերի վրա գալիս է SMS, հաղորդագրություն։ Եսի կապտած խառնում է իրար։ Ասում եմ իրան, այդ տիկնոջը, ասում եմ, բացատրեք հիպատոսին, որ ինձ հետապնդում են, թե ով կարող էր այս գաղտնի տեղը այդ բանը հաղորդագրությունն ուղարկեր գլխավոր հիպատոսին, իմ մարմութա։ Ոչ մի հարցազրույց չի եղել, պարոն բան։ Ոչ մի հարցազրույց։ Մերժում են առանց Որ առանց ասելու։ Թուղթը վերցնում եմ, ասում է, դու պետության հետ խնդիր ունես։ Իմ խնդիրը սա է։ Լսեք, էսա թերթն է։ Ասում եմ, լավ, ձեզի պետք չի, պարոն Ղուշյան։ Ասում եմ, ես գիտությունները պետք չի, տնտեսությունը պետք չի, ոչ մի։ Ախպեր, թողեք ես գնամ։ Խեք ինձ գցեք կոմպյուտերային սև ցուցակ։ Մեկ ՔՊՆ, մեկ էլ ռուսա բանը, Աբազյանի բանը, շենք շինությունը։ Էս երկուսը։ Գցել են սև ցուցակ, հասկանում ես։ Խենք դե, ոչ մեկը չի ասում։ Դրա համար ես բենզին լցի վրես, մտա կառավարության շենք։ Հասկանում ես, որ ձայն Փորձել եք ինքնահրկիզվել, հա, դրա։ Հա, փորձել եմ, որ ձայն բարձրանա, արդեն ստեղս ասե, բայ իմ երեխես, իմ թոռնիկս, մի հատ մառոժնի ես չկանամ առնեմ, 350 հատ որբ եմ պահել։ Պարոն Մալոյան, հասկանում եմ ձեր ճիշտն ասած վրդովմունքը եւ շատ ցավում եմ, որ այս իշխանությունները այդպես էլ չեն փորձում։ Չի լինելու, սա ուրիշ ծրագիր է, ասեմ։ Ես անձամբ ոչ մեկը, հարգելի լսարան, որ լսում եք, ես երբևիցե, ես ձեզ ասեմ, եթե ստեղ խելոք այսքան ցույցեր ա, չէ, Փաշինյանը որ սկսել է ամեն օր կարմիր բերել, բերին, սենց դեն, չէ, դրանց մեջը կան լիքը միջազգային իրավունքի փաստաբաններ, այն հատ Ղազարյան կա, է, սահմանադրական դատարան է, ինչ է։ Լավ, այսօր եթե KGB-ի մինիստրը, բանը, ոնց էր, Վանեցյանը, վերականում պաշտոնական, այս փաստաթուղթը ցույց է տալի, ասում է Փաշինյանը, բանա, հոգեբուժարանի պացիենտ է։ Սենց ապացույցներով խոսում է, ցույց է տալի, չէ՞։ Բայց լա Փաշինյանը էլ այդ կռիվը չի սկսել։ Եթե դուք հայ եք, եթե դուք սահմանադրական դատավոր եք, փաստաբաներ եք, լավ, մի 5 հոգի մարդ չկար, որ այս մարդը ասել է, կամ ինքը հայտարարում է ինքնամեղավոր, իրան պետք է քրեական պատասխանատվություն, կամ այս մարդն է 10 հոգի ստորագրություն հավաքեք, մտնեիք ազգային ժողովով, սահմանադրական, հակասահմանադրական, որ այս հոգեբուժարանի պացիենտը ոնց կարա երկրի ղեկավարը կամ երկրի պացիենտը լինի, որ ինձ հետապնդում են, նամակ պետք է գրեմ KGB-ի Աբազյանին, չէ՞։ Եթե ես չհիմնավորեմ, հիմք չունենամ, վաղը կանչի կասի դու ես եկել ես վարդապետում ես, չէ՞։ Վերցնում եմ ամերիկյան համալսարանի ռեկտորի հետ զանգ եմ տալի ընդունարան։ Պայմանավորեմ ոնց է կարգը, որ ես հասնեմ ռեկտորին։ Ես էլ եմ գյուտարար, Ամերիկայում պաշտպան է, ինքն էլ Ամերիկայից։ Հա, պետական ուսումնական հաստատություն է։ Բացատրում, հա, նամակը, մամակը սարքում եմ, դնում եմ ծրարի մեջ, գնում եմ ընդունարան։ Որ եսի պիտի կամ ես պետք է հանեմ վերև տան, որ գրանցեն օր նշանակի, կամ ուղեկցողը։ Դե տանում եմ, չեն թողում։ Ուղեկցողը գալի ինձ ուղեկցում է մինչև լիֆտի մոտ, տենամ շրջապատում է մի հոգի։ Բայց չի կարելի, ասում եմ, ինչը չի կարելի, ընկեր։ Ու սենց վիճաբանություն, ասեմ, այ ընկեր, սա ուսումնական հաստատություն է, ռեկտոր է։ Ես էլ Ամերիկայի պրեզիդենտ, ես էլ ես, բայց չեմ թողում, չի կարելի։ Ասի, լսի, կթքեմ երեսիդ, լսում ես, ով ես դու։ Կարաս մի հատ ներկա, ես ներկայանում անձնագրով, ամեն ինչով ես ով եմ։ Դուք որպես ստեղ, որ հագուստ ունես իմանամ միլիցիա ես, ով ես, ազգային անվտանգություն ես ու դու ցույց տուր եւ այլն։ Բա հեսա գալիս եմ, հեսան գնաց թռավ։ Յոկում ես, դուրս եմ գալի, տենում եմ քրեական հետախուզությունից, 6-րդ վարչություն, երկու հոգի դուրսը կանգնած են։ Որ ասի, ինչ լավ է, եկեք, եկեք ինձ օգնեք, ես ծրարը հանենք, հանձնենք, թողենք երթանք, ստեղ արյուն ա թափվելու հեսա։ Խոցրի, խոցրին, ասի, բա ազգային անվտանգությունն ուր ա։ Բա ինչ կա, արա, դեդերանել են կանչ, ետ էլ պիտի գա։ Բայց ես տրամաբանորեն եմ ասում։ Շուռ եմ գայում, տենամ մի հատ ջահել անտեղ կայնած։ Ես շարժմունքից ինչքան ցույց լինի, ես մտնեմ, ասեմ, ես ինչ գործակալ են, ինչ գործակալ է։ Մոտենում եմ սրան, բերում եմ, ծանոթացնում եմ, ասեմ, դե ծանոթացեք, դու ազգային անվտանգություն եսի, եկեք տանենք տանք, բա չէ, տուր ես տանեմ։ Արաս, ինչ եք ուզում դուք ինձանից։ Նամակ ունեմ, գնում եմ համալսարան ռեկտորի մոտ, գիտական գործ ա։ Դուք ինչ, եւ այլն։ Էս ամեն ինչը կամերա ֆիքսեց, ես էլ մարդ էի տարել, դրսից ֆիքսեց, էս սա կպցրի, էս փաստաթղթի վրա, տարածում, ինչ եք ուզում դուք ինձանից։ Ինչ եմ ուզում ասեմ, էս ամեն ինչը սա ծրագրավորված է, ամբողջ հանրապետական կուսակցությունը թափած է տեղ։ Լսում ես, հյուրանոցներում վխտում են, լսում ես, վխտում են։ Հյուրանոցում հանդիպում եմ մի հատ ազգային ժողովեցով դեպուտատը վերենգած անտեղ, չէ՞, ասում է, ինձ չգիտի ես ով եմ։ Ասում արի տանեմ, ես ջոկատի հրամանատար եմ, դե կռվում են, լավ, բա, խրամատա, մրամատա, էսյանյան, ասի, ընկեր, ասի, ես եմ ման գալի մարդ, որ ինձ օգնի, որ ես հարցերը լուծեմ, ես որ ավտոմատիկ կռիվ չի, դու եկել ես ինձ ինչ ես առաջարկում։ Ու վլը-վլը մինչև իմ էլ խոսում են։ Լավ, պարզ է, Հետի փակվավ այդ հարցը։ Ես իմ դիմումը, իմ Պարոն Մալոյան, մեր ժամանակը վաղուց սպառվել է եւ Չէ, կարևոր բան, ամենակարևոր Կարևորը ասեք, ձեր ամենակարևորը, որով էլ սահմանափակենք, մենք էլ ժամանակ չունենք։ Բաց նամակ համայն մարդկության, մարդկությանը անկախ ազգային պատկանելիությունից, աշխարհի պետությունների ղեկավարներին, առանձնապես հզոր պետությունների ղեկավարներին, եւ որ հուշ կարևոր է երկրի էկոլոգիան խնդիրներով մտահոգ կազմակերպություններին դիմում եմ Հայաստանում ԱՄՆ դեսպան Քրիստին Քվենին, ԱՄՆ նորընտրի նախագահ Ռոնալդ Թրամփին, անկեղծորեն մտահոգ է ԱՄՆ պետության եւ նրա ժողովրդի ճակատագրով։ ԱՄՆ վերին պալատի կոնգրեսականի, որը սպասարկում է էներգետիկան եւ կոմերտիզացիան։ New York Times թերթի խմբագրությանը բոլոր մասնաճյուղերին Հայաստանի Հանրապետությունում գրանցած բոլոր պետությունների դեսպաններին։ Այս նամակը բոլորը սարքված դիմում եմ բոլորին։ Եթե ինձ մի հատ, ես որպես հայ քրիստոնյա, ես այդ բոլոր նամակներ ունեմ, մեր ընտանիքով ժամանակին ժողովի որոշում ենք կայացրել ընտանիքով համաձայնության ստորագրությամբ, որ տունը վաճառել ենք, այս գյուտերը հասցնենք իրաց նպատակին։ Հիմա այսօր ամերիկյան Քրիստինե Քվին այդտեղ չի անում, որ ես հասցնեմ, ես տամ, որովհետև պետությունը վտանգի տակ է, հասկանում ես, վտանգի տակ է։ Պարժարներից շինարարությունը չկա, պետք է անենք։ 35%-ով էներգետին է թանկացել։ Ես իմ էլ նորից ինձ քրեական գործ են հարուցում, այս պարժառի հետ կապված, որ այս պատենտները վերցրել ուղարկել են այս կազմակերպություններին։ Հասկանալի է։ Հիմա ես դիմում եմ պարոն Փաշյանին։ Պարոն Փաշյան, ես քու դեմ ոչ մի բան չունեմ, բայց այս փաստաթղթերը ժամանակին ես եմ քեզ տվել քո ձեռքը աշտարակում։ 5 տարի իմ ընտանիքի բոլոր անդամներին սով ու սարսափի մեջ։ Ես գրանցում չունեմ ոչ մի ընտանիքիս անդամ։ քաղաքական ապաստանի դիմում եմ գրում, բեսպրիձելա, ոչ ընդունում եմ, ոչ ես են անում։ Մարդ եւ օրենքի պաշտպանի գրասենյակ տվել եմ քաղաքական ապաստան, գրում են ապաստան տալիս են, որ վիճում եմ, ասում եմ, ոնց ուզում են կտենց անենք, բեսպրիձելա։ Այսօր ամբողջ քրիստոնյա հայերի երեխեքին դպրոց մանկապարտեզում կոդավորում եք, սատանի կոդ եք անում։ Դպրոցում նույն ձևի պետական համալսարանի բոլոր երեխեքը, բոլոր երեխաները, բոլորը վերբովկարած են, սատանայական կուրսեր են անցկացնում։ Պետական համալսարանից գալիս է ՔՊԻ հատուկ բաժին։ Ես մտել ինչի համար։ Ես նամակ եմ գրում քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը, որ ինչի համար եք հետևում, որ ես բենզինից հետո ինձ կանչում են կուսակցության գրասենյակ։ Բարի ընդունենք մեր, որ այս դիմումը գրած արդեն 2 տարի։ Բարի ընդունենք։ Գնում եմ, այս մարդիկ ասում են դու քաղաքական գործիչ չես, բայց ես էլ տեսնում եմ, որ իմ դիմացը նստած է մի հատ մոգից, որ ինձ կոդավորում է, որ ես չկարողանամ խոսամ, աջ կողմի վրա նստած երկու հատ գործակալ են, ձախ կողմի ված ընկերը։ Հարց եմ տալի, ասում եմ, ընկեր, եթե դու քաղաքականությունից հասկանում ես, ես այս գիտությունները բոլորը Ամերիկայի պետությանն է պատկանում։ Ջորջ Սորոսն էլ է այդ պետության անդամը, չէ՞։ Էս խեք կազմակերպել, որ Ամերիկայի պետության այս փաստաթղթերը վերացնեք։ Էս ամբողջ խնդիրը։ Պարզ է, եղավ, պարոն Մանոյան, դե խոսելու այնքան բան կա, ես Դե իմ վրա քրեական գործ են հարուցում։ Հասկացա, դուք արդեն երրորդ անգամ եք ասում քրեակ, ես գիտեմ, որ ես զարմանում եմ, որ մինչև հիմա ձեզ նույնիսկ չեն վերացրել, որտեղ Դե թող վերացնեն։ Դե մի բան արեք։ Ես կուզեմ, որ վերացնեն, ինձ վերացնելուց հետո այս 35,000 հայերը վերանալու են։ Ես չեմ ասում ինչ եղանակով, լսում ես, ես իմ նամակի մեջ Թրամփին ուղարկած իմ նամակի մեջ, որը մագնիտի պոլ է սարքել է մի հատ սենյակ, որ չկարողանան, էս սաղ սարքած պատրաստ, էս նկարած էս թուրքերին, որ հայի շոր հագած անձնագրերով եւ այլն, որ ավտոբուսներով տարել լցել են բանի կողմից, Մանվելի Չաստի կողմից եւ այլևելը Հադրութից մտան Լավ, մենք նորից վերադարձում ենք, նորից ես, նորից։ Պարոն Մալոյան, շնորհակալ եմ այսօրվա հանդիպման համար։ Սիրելի բարեկամներ, դուք հասկանում եք, որ մարդը իսկապես հայտնվել է մի անհասկանալի իրավիճակում։ Չգիտես, սատանայական ուժերն են խանգարում, թե այս իշխանությունները, թե ընդդիմադիրները, ովքեր, բայց այն, որ գործին ընթացք չի տրվել, դա վկայում է այն մասին, որ մեր երկրում դեռ շատ ու շատ անելիքներ կան, եւ մեր գյուտարար ինժեներ պարոն Մալոյանի իհարկե կարիքը եւ մենք պիտի միշտ զգանք, մանավանդ որ մարդը ստեղծել է մի գյուտ, որով կարող է տարեկան, չէ, վերջին գյուտի մասին է, կարող է տարեկան 50 միլիարդ դոլարից ավելի օգուտ բերել Հայաստանին։ Ամսեկան։ Նույնիսկ ամսեկան։ Պատկերացնում եք, ամսեկան 50 միլիարդ կարող է մտնել Հայաստանի բյուջեն եւ այս իշխանությունների համար դա ոչ մի էական նշանակություն չունի։ Առաջիկայում մենք այս թեմային նորից երևի անդրադառնանք, իսկ այսօր այսքանը, շնորհակալ եմ, ցտեսություն ձեզ։